Բարև ձեզ, Եվրոմեդիա 24-ի տաղավարում այսօր զրուցելու եմ ընդդիմադիր գործիչ Կարապետ Պողոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան։ Բարև ձեզ։ Պարոն Պողոսյան, ես մյուս հյուրերին էլ հարցնում եմ սովորաբար այս օրերի հետ կապված 5 տարի առաջ այս օրերին պատերազմ էր եւ կատաղի մարտեր էին մղվում։ Ձեզ համար հասկանալի եւ պարզ է թե ով էր պատերազմի հեղինակը։ Այ, այդ հարց եք տալիս, որովհետև պատերազմի հեղինակ դա շատ դժվար է գտնել, բայց ով մեզ տարավ այս պատերազմի պարտության, դա իմ համար պարզ է։ Ավելին պարզ էր հենց այդ օրերին, որովհետև այս 5 տարի առաջ այս օրերին գտնվում էի Արցախում, մասնավորապես առաջնագծում եմ եղել, իրականում շատ հետաքրքիր բան ստացվեց։ Երբ առաջյան կամ այս օրերին մենք գնացինք Արցախ, հենց այդ տպավորությունն էր, որ մենք ունենք բանակ, մենք ունենք ռազմաքաղաքական ղեկավարություն, ճիշտ է, այս ժամանակ էլ շատ ակտիվ ընդդիմադիր էի, շատ այսպես կադաղի քննադատներից մեկն էի Փաշինյանի, բայց ես նաև հասկանում էի, որ ինքը ինչ-որ բան տանելու է զիջելու, բայց իրականում ես չէի պատկերացնում, որ մենք կունենանք այս պատկերը, ինչ ունեցանք։ Եվ այ Գյումրիից շարժվելուց արդեն Արտաշատից հետո ես ժամում 30 կիլոմետր արագությամբ եմ գնացել, ավել հնարավոր չէր գնալ, որովհետև ամբողջ Հայաստանը շտաբում էր այնտեղ։ Եվ երբ որ ասմենափոխություն է եղել, իջել եմ ներքև, հետո մի քանի օր հետո նորից ես արդեն հոկտեմբերի կեսերին գնացել եմ Արցախ, պատկերը լրիվ այլ էր։ Արդեն պարզ էր։ Այդ ժամանակ եթե ես առաջին անգամ գնալուց այնքան շատ էին գնացողները, մեքենաները, որ 30 արագությունից ավել հնարավոր չէր գնալ, երկրորդ անգամ ամբողջ ճանապարհի միակ մեքենան իմ մեքենան է եղել։ Եվ այդտեղից արդեն պարզ էր, որ ժողովրդի մեջքը կոդրվել է։ Եվ այդ ժողովրդի մեջքը կոդրողը հեսօրվա հենց այս կառավարիչներն էին, ովքեր հենց դրան էլ ցկտում էին։ Պատերազմը հրահրողը եղել է Փաշինյան Նիկոլը, մեր ժողովրդին կոդրողը եղել է Փաշինյան Նիկոլը։ Մեզ կապիտուլյացիայի տանողը ինքն է եղել, Արցախը հանձնողը ինքն է եղել։ Հիմա ով ինչ ուզում է խոսի, վերջին հաշվով մենք չենք կարող ինքներս մեզ խաբել։ Մենք չենք կարող մեր տեսածը մոռանալ կամ այլ կերպ փորձել ընկալել։ Սա մի մեծ դավադրություն էր հայ ժողովրդի նկատմամբ։ Եվ այսօր միջև այսօր է հենց այդ դավադրությունը շարունակվում է։ Այսօր սրբազաններ են տադում միայն նրա համար, որ իրենք հայ են եւ հայ քրիստոնյա առաջնորդներ են։ Այսօր մենք բազմաթիվ քաղբանդարգյալներ ենք ունեցել, հիմա էլ ունենք միայն նրա համար, որ այս մարդիկ հայրենիք են ուզում։ Այն 5000 տաղում, որ եւ ավել, ես թիվը ճիշտ ասած համաձայն չեմ նաեւ այդ 5000 հետ, որովհետեւ վստահ եմ ավելի շատ է։ Բայց այստեղ քանակը չի կարևորը։ Այդ ոսկե տղաներին, այդ ոսկե երիտասարդներին հենց դադապարտեցին նրանք, ովքեր այսօր դադապարտում են նույն Միքայել Սրբազանին։ Ու եթե Միքայել Սրբազանին դադապարտում են 2.5 տարվա ազատազրկման, այդ տղաներին դադապարտեցին մահապատժի։ Եվ սա արվեց միայն նրա համար, որ այս ժողովրդի մեջից այդ կռվող, պայքարող ուժը հանեին, որովհետեւ ժողովրդին այնքան ցավ պատճառ էին, որ զրկեին պայքարելու եւ ապրելու ցանկությունից։ Այ Թուրքի քաղաքականությունը չի փոխվել։ Եթե հիշում եք ցեղասպանության ժամանակ նույն 1914 թվականին առաջինը ում ոչնչացրեցին, տղամարդկանց, չէ՞։ Իհարկե մեր մոտ ընդունված է ցեղասպանության այսպես խորհրդանիշ վերցնել 15 թվականի ապրիլի 24-ը, բայց դա ավելի վաղ էր սկսվել։ Եվ 20-րդ դարի կոտորածները սկսվեցին նույն առաջի աշխարհամարտի տարիներին, երբ որ հայ տղամարդկանց զորակոչեցին բանակ։ Եվ հետո արդեն առանձնացնելով առանձին այսպես ջոկատներով դուրս բերեցին եւ քնդակը հարեցին։ Այդ նույն բանը արվեց Հայաստանում 2020 թվականին եւ շարունակվում է մինչեւ այսօր։ Եթե մենք փորձենք ավելի այսպես սառը դատել, մենք կտեսնենք, որ դա պատերազմ չի եղել։ Դա 21-րդ դարի հայկական ցեղասպանության առաջի փուլն է եղել։ Եվ ցավոք սերտի դա շարունակվում է եւ կշարունակվի այնքան ժամանակ, քանի դեռ մեր թշնամիները կամ մեր ոչնչացումը ցկտող
թուրքական ժողովուրդները կամ թուրքական իշխանությունները իրենք դեռևս ունեն այստեղ իրենց ներկայացուցիչներին եւ իրենց աջակիցներին։ Կարող էր պատերազմը չլինել։ Միանշանակ կարող էր, իհարկե կարող էր։ Եվ պատերազմը եղավ միայն այն ժամանակ, որովհետեւ Հայաստանում հենց այդպես ցանկացան։ Այն 19 թվականի վերածննդի հրապարակում հայտարարված այդ խոսքերը դրանք ուղղակի աջակցություն էին Ալիևին, աջակցություն էին թուրքական աշխարհին, որպեսզի նրանք կարողանային գործել։ Ինչ էր նշանակում Արցախը Հայաստանը եւ վերջ։ Ինչ է իրենից առաջ Հայաստանը ղեկավարողները չունեին նման ցանկություն, միանշանակ ունեին, ավելի շատ նաեւ ներդրել էին, որ այդպես լիներ, բայց երբեք նման բան չէին արտահայտել, չէ՞։ Որովհետև եթե դու գնում ես բանակցային գործընթացում, որտեղ որոշում կայացնողները աշխարհի 3 խոշորագույն եւ ազդեցիկ պետություններն են, Ռուսաստան, Ֆրանսիա, ԱՄՆ, ավելի ազդեցիկներ չկային, չէ՞, այդ պարագայում։ Եվ դու փաստացի այդ ժամանակ նաեւ ձեռնոցս ներդում հենց այդ մարդկանց։ Այսինքն դու կասկածանքի տակ ես դնում 3 խոշոր պետությունների ղեկավարների խոսքը։ Եվ 19 թվականին եւ 20 թվականին Փաշինյանին առաջարկվել էր բանակցությունների եւ խնդրի լուծման բավականին լուրջ փաթեթներ, որոնք այսօր ինքը անընդհատ փորձում է խուսափել եւ անընդհատ փորձում է դրանք չներկայացնել, բայց իրականում այդ փաթեթներում շատ ավելի արդակարգ լուծում կար հայ ժողովրդի եւ Արցախի հանրապետության համար, Հայաստանի հանրապետության համար, բայց այդ ամեն ինչը չկիրառվեց եւ դրա փոխարեն հայտարարվեց Արցախը, Հայաստանը եւ վերջ։ Մենք բոլորս հիշում ենք, չէ՞ որ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը ասում էր, որ Աղդամ իմ հայրենիքը չի։ Եվ սա կապված չէր նրա հետ, որ Սերժ Սարգսյանը չէր ուզում, որ Աղդամը մերը լինի, կամ ինքը չէր սիրում Աղդամը։ Ոչ, ինքը հասկանում էր, որ ինքը չի կարող բանակցային գործընթացում մեծ դերակատարություն ունեցող ԵԱԿ Մինսկի համանախագահներին ուղղակի վիրավորեր, անտեսեր, ինքը շատ լավ հասկանում էր եւ ինքը իշքանը սերդի խորքում պայքարում էր Աղդամը պահելու համար, ինքը դա չէր բարձրաձայնում, որովհետեւ դրանով որևէ կերպ չխատարեր։ Իսկ ինչ որ մի շատ կներեք պիժոն Ալեն Սիմոնյանի տեսքով գնացը նուրը վերցել է կամ այն, չգիտեմ, պաշտպանության չնախարարը Այո, գնացել են նռները, վերցրել են իրանք ձեռքերը եւ ասում են Աղդամը մեր հայրենիքն է։ Այսինքն փորձում են իրանք դրանով մարդահրավեր ներել նաեւ Սերժ Սարգսյանին, որ հա դու Աղդամը հայրենիք չընդունեցիր, մենք ընդունեցինք։ Բայց ձեր հայրենիքն էր, կնայեք այդ Աղդամում մեռնեք։ Պատերազմի օրերին ես այդ Աղդամում եմ եղել, ձերից որևէ մեկին չեմ տեսել։ Հետագայում շատ հեշտությամբ հրաժարվեցին Աղդամից։ Իրենք իրենց ծնողներից էլ կհրաժարվեն, իրենք իրենց երեխաներից էլ կհրաժարվեն։ Ես չեմ ուզում իրենց բացարձակապես անդրադառնալ կամ գնահատել, որովհետև 7 տարին բավականին մեծ ժամանակ էր, որ բոլորը հասկանային, թե մենք 18 թվականին Հայաստանում ում ենք տվել իշխանություն կամ ովքեր են հասել իշխանազավթման եւ ինչ են տանելու մեզ։ Շատ արդեն, չգիտեմ, նույնիսկ ինչ որ իմաստով շատ պարզամիտ կլինին մենք նորից նստենք իրանց քննադատենք կամ փորձենք վերլուծել թե իրենք ովքեր են, որովհետև շատ պարզ է թե իրենք ովքեր են։ Իրենք թուրքական ներկայացուցիչներ են, թուրքական կառավարիչներ են, որոնք շատ լավ անում են իրենց գործը։ Եվ նույն թուրք ժողովուրդը ինքան երախտամոռ են, որ միջև այսօր Փաշինյան Նիկոլին չի տվել ազգային հերոսի կոչում, որովհետև երևի ատաթուրքն էլ այդքան շատ բան չի արել Թուրքիայի համար, ինչը անում է ինքը։ Թուրքական 130 տարվա ծրագիրը, մեծ Թուրանի ծրագիրը այսօր կյանքի կոչում եւ ցավոք սրտի դժբախտություն մեզ հաջողվում է իր մոտ։ Եվ այդ ծրագիրը կյանքի կոչող առաջնամարտիկը հենց Փաշինյան Նիկոլն է։ Դրա լավագույն ապացույցներից մեկը այդ նույն Սյունիքի միջանցքը կամ ինչպես իրենք ասում են Զանգեզուրի միջանցքը, կարևոր չէ անունը ինչ են տնում։ Դա ինչը Հայաստանը շրջափակելու մի նոր փուլ է։ Իդեպ ՄԱԿ-ի ամբիոնից Նիկոլ Փաշինյանը Ալիևին հորդորում էր բացատրել ինչ է նշանակում Զանգեզուրի միջանցք, այսինքն Ադրբեջանը շարունակում է պնդել, որ դա հենց Զանգեզուրի միջանցք է։ Բայց իրականում իրենք ինչի տակ էին ստորագրել օգոստոսի 8-ին։ Հենց նույն միջանցքը չէր։ Ուղղակի մի քիչ այլ փաթեթավորման պես։ Ուրիշ բան այդտեղ կար ստորագրված։ Այսինքն եթե նույն իրենք եկել են այն համաձայնության, որ Հայաստանի անկախ տարածքում պետք է գործի ճանապարհ, որը պետք է ունենա, չգիտեմ, 6 կիլոմետրանոց լայնություն, այդպեսի ճանապարհ որտեղ կա։ Եվ այդ ճանապարհը պետք է հսկի, չգիտեմ, ինչ որ դրսից բերված ուժեր։
Իսկ Հայաստանում օրինակ կա որևէ ճանապարհ, որը հսկում են դրսից եկած ինչ-որ ուժեր։ Այսօր անարգել, չգիտեմ, Պավրայից էլ, Պակրատաշենից էլ թուրքական բեռնատարները մտնում են, ես ամեն օր տեսնում եմ, թե Գյումրի քաղաքում այդ մեքենաների շարժը եւ թե մայրուղիներին։ Բա ոնց որ այդ ճանապարհը որևէ մեկը չի հսկում։ Կամ երաշխիք ունենք, որ այդ նույն վրացական համարանիշներով այստեղ ադրբեջանցիներ չեն մտնում։ Բազմաթիվ է, ինչ է դեպքերը, որ մենք տեսանք, երբ ադրբեջանցիները տարբեր մեր պատմամշակութային վայրերում կամ թեկուզ նույն Ծիծեռնագաբերդում մենք քանի անգամ տեսանք, որ իրենք, չգիտեմ, լայվեր արեցին, ծիծաղեցին մեր վրա, փորձեցին անարգել մեր վիշտը։ Այդ ճանապարհներին ինչի մենք չենք բերում դրսից ինչ-որ ոստիկաններ չենք կանգնեցնում, որովհետև դրանք ճանապարհներ են, միջանցք չեն։ Իսկ այս դեպքում խոսում եմ միջանցքի մասին եւ այդ միջանցքի նպատակը ո՞րն է։ Առաջի հերթին մեր կապը կտրելը Իրանի հետ։ Թեկուզ վաղը մյուս օր մենք որոշենք զինվել, ասենք ցանամակային ճանապարհով ինչ-որ բան բերենք, մենք լավ Իրանից բերենք, որովհետև Վրաստանը երբեք էլ մեր համար վստահելի դաշնակից կամ վստահելի գործընկեր չի կարող լինել։ Ինքը շատ ավելի վստահելի գործընկեր է, շատ ավելի ուղղվածություն ունի դեպի Թուրքիա, դեպի Ադրբեջան, քան Հայաստան եւ առհասարակ ենք անել իր շահերից չի բխում Հայաստանի կայունությունը, կայուն վիճակը։ Եվ այ հետևաբար այդ ամեն ինչը շատ լավ հասկանալով մեզ ուղղակի հարավային մեր դարպասից զրկում են։ Եվ հյուսիսն թողնելու են զուտ որպես մարդասիրական միջանցք։ Վաղը մյուս օր այստեղ կրկնվում է ու այս պայն էլ իրականացվում են նույն գործընթացները, նույն քայլերը, ինչը իրականացվեց մինչև 23 թվականը Արցախում։ Մերձավանի սպանությունների հետ կապված երեք Պետրոս Ղազարյանի հյուրը քննչական կոմիտեի ղեկավարն էր եւ ամեն կերպ փորձում էր ապացուցել, որ այդ սպանությունները չունեն քաղաքական ենթատեքստ։ Ձեզ համար գոնե ենթադրությունների մակարդակում պարզ է այդ սպանությունները ունեին քաղաքական ենթատեքստ թե ոչ։ Գիտեք, ես գործին են կանել ծանոթ չեմ եւ չեմ կարող որևէ կերպ գնահատականներ տալ իրականում։ Ես բայց կարող եմ գնահատականներ տալ քննչական կոմիտեի նախագահին եւ իր վարած կառույցին։ Այդ նույն մարտը ժամանակին առաջնելով մեղադրում էր Պակրատ Սրբազանին եւ Պակրատ Սրբազանի հետ կալանավորված մյուս քաղաքական բանդարգյալներին որպես ահաբեկիչներ եւ նույն Պետրոսի ետերից ինքը արդայդում էր այնպիսի մտքեր, որը բացարձակապես հարիշ չէ պրոֆեսիոնալ իրավաբանին, առավել եւս քննչականի պիտին, այսպես ասած, մեր բառերով ասած։ Եվ առհասարակ ինքը կատարում է հստակ փաշինյանական պատվերներ։ Ես սպասում ասեմ, օրինակ սեպտեմբեր ամսվա սկիզբում իմ հետ տեղի ունեցավ շատ տհաճ միջադեպ տակ ծառայողների կողմից, ովքեր այնտեղ հստակ խախտեցին պաշտոնական դիրքը եւ ավելին ասեմ, որ ոստիկանության զեկուցագրերի հիման վրա կազմված քրեական գործ, քրեական վարույթ։ Մինչև երեկվա դրությամբ որևէ շարժ չկա այդ քրեական վարույթում, որովհետեւ սա միակ դեպքն է, որ ես հանդես եմ գալիս որպես տուժող։ Այ եթե ես այնտեղ ինձ ունենային որևէ մեղադրանք առաջադրելու, այդ գործը շատ արագ կգնար, բայց քանի որ այնտեղ պաշտոնական դիրքի կտրուկ չարաշահումներ եւ այդ չարաշահումները նաեւ հետագայում այլ դրսեւորումներ էին ստացել պետական ծառայության արտարադատության հայտնի նախարար, չգիտեմ, ուրիշ ձև չբնորոշեմ այդ կնոջ ցուցումով, բնականաբար ուղիղ մեկ ամիս է քրեական վարույթը առաջ չի գնում։ Ավելին ասեմ, ինքը նույնիսկ այդ քննչական կոմիտեում այդ վարույթը չպետք է գտնվեր եւ պետք է տեղափոխված լիներ, շատ վաղուց պետք է տեղափոխված լիներ հակակոռուպցիոն կոմիտե։ Բայց այսօր Պողոսյան Արթուրը ինքը թաղել է։ Այդ գործը ինքը ուղղակի թաղել է, որովհետեւ ինչ որ մեկը իրեն խնդրել է։ Եվ այս ամեն ինչից ելնելով միանշանակ մենք կարող ենք փաստել, որ Հայաստանում բոլոր ուժային կառույցները, բոլոր իրավապահ մարմինները իրենք աշխատում են ընդամենը մեկ հոգու համար, Փաշինյան Նիկոլի։ Իսկ Նիկոլն է ցավոք սրտի աշխատում են Էրդողանի համար։ Այսինքն մեր արտարադատության մարմինները բացարձակ կապ չունեն մեր հետ։ Իրենք սնվում են մեր հարգերից, իրենք ապրում են մեր պետության հաշվին, բայց իրենք ծառայում են հենց մեր թշնամուն։ Եթե նույն Մերձավանի դեպքերը փորձենք գնահատել, իսկապես այս մանրամասներին չեմ տիրապետում եւ չեմ ուզում գնահատականներ տալ, բայց մի բան պարզ է, որ
Մերձավանում սպանված հարգարժան համայնքապետը ինքը հայ մարդ էր եւ հետեւաբար սпасել քննչական կոմիտեից ի նպաստ հայության որևէ բացահայտում կամ որևէ գործողություն դա միամտություն է։ Տեղ ունեցան խորհրդարանական լսումներ իմպիչմենտի թեմայով։ Դուք առհասարակ ինչպես եք վերաբերում իմպիչմենտի գաղափարին։ Շատ կարևորում եմ։ Եթե նկատել եք վերջին ամիսներին ես ինքս այդ գաղափարի ճակատագրերից մեկն եմ, որովհետև իսկապես շատ իրատեսական եմ համարում եւ շատ կարևորում եմ, որովհետեւ այս պահին գոնե ինքը օրինական ճանապարհով այս կառավարիչներին հեռացնելու միակ գործիքն է։ Այլ գործիք ես ինքս չգիտեմ։ Ամենայն դեպս նաև գործիք է, որը մինչ այսօր չէր փորձարկվել, ցավոք սերդի։ Ինքը վաղուց պետք է արդեն 2022 թվականից մենք կոնե պիտի առաջին իմպիչմենտի գործընթացը ունեցած լինեինք, բայց ցավոք սերդի չենք ունեցել։ Եվ այսօր նախ այդ լսումները իրականում շատ ողջունելի է եւ շատ ոգևորող էր, ինչ առումով, որ այնտեղ քաղաքական ներկայապնակը բավականին առատ էր։ Եվ ներկայացված էին տարբեր քաղաքական ուժեր, տարբեր քաղաքական եւ հանրային գործիչներ, որոնք իսկապես կարող են ունենալ հստակ ներդրում երկիրը ազատագրելու գործում։ Եվ իմ կարծիքով սա այն գործընթացն է, որ ցանկացած հայ մարդ ինքը իր ունեցած հնարավորությունների սահմաններում պետք է գործընթացին աջակցի։ Ավելին ձեր ետերը, այսպես կներեք, օգտագործելով ես կոչ եմ անում համայն հայությանը, կարևոր չէ Սփյուռքում են ապրում Հայաստանի Հանրապետության տարածքում, յուրական ջուրը պետք է իր ուժերի ներառչապով նպաստի եւ ամեն ինչ անի, որ այս գործընթացը առաջ գնա։ Ընդդիմությունը խորհրդարանական միացավ, Հայաստան խմբակցությունը, հաջորդ քայլը ո՞րն է լինելու։ Հիմա, ինչպես ասում են, գնդակը արդեն հանրապետականների դաշտում է։ Պատիվ ունեմ խմբակցության, այո, նաև հանրապետականների։ Եթե տեղյակ եք, արդեն հանրապետական կուսակցության գործադիր մարմնի որոշումը կար, ես 3 մամուլով եմ տեսել, որտեղ նաև հանձնարարություններ կա իջեցված իրենց մարզային գրասենյակներին առավել ակտիվ գործելու, աշխատելու, իսկ իրականում նաև քայլերի ինչպիսի հաջորդականություն կա, ես չեմ կարող ասել գնահատել, որովհետև ես հանրապետական կուսակցության ներկայացուցիչ չեմ, պատասխանատու չեմ, համենայն դեպս իմ մոտ վստահություն ներշնչում է գործընթացը եւ ինչի ես միանգամից նաև որպես անհատ, որպես հայ մարդ կոչ արեցի բոլորին նպաստել, որովհետև այդ գաղափարը միանշանակ կարելի է կյանքի կոչել եւ այստեղ նաև նույն պատիվ ունեմ խմբակցության նախագահ, քարտուղարը եւ առհասարակ հանրապետական կուսակցությունը իմ մոտ վստահություն ներշնչում է իր վճռականությամբ։ Դուք հավատում եք, որ որևէ ԿՊԱ-կան կմիանա դրան։ Չեմ հավատում որևէ ԿՊԱ-կանի ազնվությանը կամ հայրենասիրությանը, բայց հավատում եմ, որ ԿՊԱ-կաններին հնարավոր է ստիպել միանալ այդ գործընթացին։ Ինչ միջոցները։ Այդ միջոցներից եկեք չխոսենք հակառակ դեպքում ինձ եւ ձեզ վաղը մյուսօր կմեղադրեն ահաբեկչության մեջ։ Ես չգիտեմ, մենք նույնիսկ եթե ամենաանվտանգ բառերն էլ այստեղ օգտագործենք, ասենք թեկուզ ներկայացնենք, որ կգնանք իրենց դուրը կխփենք եւ կխնդրենք, շատ կխնդրենք, վաղը կարող է տակ Պողոսյան Արտուրը ներկայացնի որպես ահաբեկչական ակտ, հետեւաբար եկեք ավելի շատ յուրաքանչյուրս մեր մեջ մտածենք, թե մենք ոնց կարող ենք մեր տարածքի ԿՊԱ-կան պատգամավորին համոզել, խնդրել, որպեսզի ինքը միանա։ Ինձ թվում է մեթոդները չափազանց շատ են եւ պետք է ուղղակի ճիշտ մեթոդը ինդիվիդուալ ընտրել։ Հասկանալի է։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, ես զրուցում եմ ընդդիմադիր գործիչ Կարապետ Պողոսյանի հետ, կհանդիպենք։